Բարի երեկո, պարոն Օրդուխանյան, շնորհակալություն մեր ավերն ընդունելու համար։ Բարի երեկո։ Պարոն Օրդուխանյան, միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները։ Անտալիայում տեղի ունեցավ դիվանագիտական ֆորում, որտեղ մասնակցում են բազմաթիվ երկրների ներկայացուցիչներ, Հայաստանը ներկայացնում էր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Բազմաթիվ հարցեր հնչեցին, բազմաթիվ կարծիքներ հնչեցին։ Կարող ենք ասել, որ այս հարթակը կարող է նպաստել, որպեսզի հետագայում ավելի հեռանկարային հարաբերություններ դրական առումով բացվեն, դուր բացվի Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա հարաբերություններում։ Այս մասով ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Առհասարակ դիվանագիտական շփումները միշտ կարևոր են, եւ եթե կա դիվանագիտական կորպուս, բնականաբար այն ոչ թե պետք է մեկուսանա, այլ հնարավորինս շատ ներգրավի տարատեսակ, այսպես ասենք, հա, շփումներում, իսկ Անտալիայի դիվանագիտական ֆորումը գիտենք, որ նոր է այնուամենայնիվ, բայց արդեն բավականին ներկայանալի է դարձել, որովհետև ոչ միայն տարածաշրջանային, նաև արտադարձաշրջանային բազմաթիվ պետության դիվանագետներ մասնակցում են, և սա հնարավորություն է տալիս լավագույնս շփումներ ունենալու, որոշակի կապերի հաստատման վերաբերյալ նախնական պայմանավորվածություններ ձեռք բերելու իմաստով, ինչպես նաև շոշափելու այն տրամադրությունները մասնակից պետությունների ներկայացուցիչների ուղված առհասարակ Հայաստանի Հանրապետությանը և այն խնդիրներին, որոնցում այսօր Հայաստանի Հանրապետությունը ներգրաված լինելով փորձում է նաև խաղաղության հաստատման օրակարգ մղել։ Այս ամենը հաշվի առնելով կարելի ասել, որ Անտալիայի դիվանագիտական ֆորումին Հայաստանի Հանրապետության մասնակցությունը բնականաբար որոշակի նշանակություն և կարևորություն ունի։ Մի շարք վելուցաբաններ, մի շարք քաղաքագետներ նշում են, որ այդուհանդերձ որևէ ազդակ չեն տեսնում, որ այս հարաբերությունները կարող է դրական կերպով ազդել հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա, բայց դուք արդեն նշեցիք, որ սրանք կարևոր պլատֆորմեր են, որտեղ հնարավոր են այս հարաբերությունները կառուցել։ Այդ դեպքում պետք է ասեն, իսկ չշփումները ինչ են տալու և ինչ խնդիրներ են լուծելու։ Այսինքն, եթե դիվանագիտության մեջ չկա շփում, չկա առհասարակ որևէ հարցի քննարկում, հետևապես նաև որևէ ելքի փնտրտուք, հետևապես Հայաստանի Հանրապետությունը կրկնում է, ոչ թե գնում է մեկուսացման քաղաքականությամբ և ապրիորի մերժելու այն ֆորմատները, որտեղ կա, ենթադրենք, թուրքական ներկայացվածություն, այլ քանի որ մենք ունենք օրակարգ սահմանները բացելու և առհասարակ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու, մենք չենք կարող անտեսել նաև հարևան պետությունների հետ շփումները։ Այսինքն, Հայաստանը պետք է ինքնուրույն Թուրքիայի հետ իր հարաբերությունները կառուցի, միջնորդ երկրներ պետք չեն այս դեպքում։ Միջնորդ երկրներ իհարկե պետք են, բայց այնպիսիք, որոնք կլինեն անաչառ, և հետևապես այս պարագայում արևմտյան միջնորդությունը կարող է այդ անաչառությունը ապահովել, քանզի մենք տեսնում ենք, որ եթե օրինակ նկատի ունենք ռուսական միջնորդությունը, ապա այս միջնորդությունը վստահաբար տանելու է մեր շահերի անտեսման, որովհետև մենք տեսնում ենք շահերի համադրություն տարածաշրջանում առնվազն Թուրքիա, Ռուսաստան և Ադրբեջան այս երյակի մասով, ուղղված Հայաստանի Հանրապետությանը, և քանի որ այս պետությունների շահերը համադրելի են, բնականաբար այստեղ հակասություն է առաջանալու մեր պետական շահերի աշխատացման հետ, հետևապես միջնորդությունը հարաբերությունների կարգավորման շատ ավելի նպատակահարմար կլինի արևմտյան ներկայությամբ, և ես նաև չէի բացառի երկու շփումները, որոնք իհարկե, եթե հաջողվում է հասնել խաղաղության, առհասարակ այս հարցը հնարավոր է որոշակի լուծում ստանա, բայց ասեմ, որ մոտ ապագայում շատ արագ հարցերը լուծումների տեսանկյունից իրատեսական չեն, քանի դեռ տարածաշրջանային պետությունները նաև այլ, այսպես ասենք, խնդիրներում են ներգրավված, դրանք նաև անուղղակիորեն պրոյեկտվում են այս տարածաշրջանի վրա և իրենց ազդեցությունն են թողնում, խոսքը վերաբերում է նաև ուկրաինական խնդրին, որտեղ գիտենք Ռուսաստան և Թուրքիան տարբեր այսպես մասնակցություններ և մոտեցումներ ունեն, և այս ամենը բնականաբար նաև այսպես ձևակերպեն քաղաքական առևտրի շրջանակներում անդրադառնում է այս տարածաշրջանի վրա։ Շատ լավ, դուք նշեցիք ռուսական կողմի միջնորդության մասին, որը կարծես այդքան էլ ոգևորիչ չի, որ հարաբերությունները կարգավորեն, այնտեղ նաև Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը, Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ Լավրովի տեսքով, և Լավրովը այնտեղ մամուլի ասուլիս էր հրավիրել, որտեղ հնչեցրեց Հայաստանի մասով շատ կարևոր մեսիջներ, թույլ տվեք մեջբերեմ նրա ասածից։ Մենք իսկապես կցանկանայինք, որ մեր հայ գործընկերները իրենք որոշեն, թե ինչպես են ուզում շարունակել ապրել և ինչպես են ուզում փոխադարձի մունքներով իրականացնել այն համաձայնագրերը, որոնք մեզ կապում են տարբեր ինտեգրացիոն կառույցերում ներառյալ ՀԱՊԿ-ը։ Ռուսաստանը սպասում է պատասխանին։ Ինչ մեսիջ է պարունակում, կարծես սպառնալիք է, սպառնալիք չէ, ինչ է սա։ Տեսեք, ինքը խոսում է այն մասին, որ Հայաստանը պետք է ինքնուրույն որոշակի, հա, որոշումներ կայացնի, այդ թվում նաև տարածաշրջանում
իր դիրքավորումում դիրքավորումը չպայմանավորի մեր շահերի տեսանկյունից, նաև այլ սուբյեկտների, այսպես ասենք, շահերի առաջնահերթության, մասնավորապես Ռուսաստանի, եթե խոսք վերաբերում է Հայաստան և Թուրքիա հարաբերություններին, քանի որ Թուրքիայի մեր ըստեյության ֆորումը, ապա այստեղ հարց է առաջանում, եթե իրենք ուզում են լինի իրական երկխոսություն, ապա ինչ գործ ունեն հայ-թուրքական սահմանին, սա մեկ։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ապա ՀԱՊԿ-ը ինքը չճանաչելով Հայաստանի Հանրապետության, փաստացիորեն չճանաչելով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կոնկրետ քառակուսի կիլոմետրերը ըստեյության իրան գործությամբ կասկածի տակ առնելով, բազմաթիվ անգամ նույնիսկ նշել են, որ իրենք չգիտեն որն է սահմանը։ Ահա, եւ բնականաբար այս պարագայում Հայաստանի Հանրապետությունը կայացրել է շատ օբյեկտիվ եւ փաստարկված որոշում՝ սարեսնել հարաբերությունները, ինչը իհարկե իրենց ձեռնտու չէ, որովհետեւ տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնությունը ՀԱՊԿ-ով միայն Հայաստանում է ներկայացված, սա նաև իրենց համար ստրատեգիական նահանջ է նշանակում, եթե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվի այլևս անդամակցել այս կառույցին, իսկ միտումները տեսնում ենք, որ այդպիսին են, քանզի որևէ քաղաքական գնահատական անգամ ՀԱՊԿ-ի որևէ անդամ պետության կողմից ադրբեջանական ներխուժմանը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք չեղավ, եւ սա նշանակում է, որ եթե այս կառույցը չի ճանաչում իր տարածքային ամբողջականությունը եւ սահմանները, ապա Հայաստանի Հանրապետության անդամակցությունը տվյալ անվտանգային կառույցի որքան նպատակահարման կարող է լինել, եւ սա է խնդիրը, որ մենք մեր պաշտպանական հնարավորությունների դիվերսիֆիկացման հաջող քաղաքականություն ենք իրականացնում։ Այդուհանդերձ մեր իշխանությունները նշում են, որ այս պահին օրակարգում չկա ՀԱՊԿ-ից դուրս գալ, բայց այդուհանդերձ երբ որ դուրս են գալիս ՀԱՊԿ-ից, ինչ սпасել Ռուսաստանի Դաշնությունից, վտանգների մասով կուզեի խոսել։ Դե ռիսկեր միշտ կան, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը այնուամենայնիվ խոստային մակարդակով որոշակի սպառնալիքներ հնչեցնում է, բայց մենք պետք է ոչ թե այսպես ասենք, հա, նահանջենք այս հարցում, այլ քանի որ մեր պետական շահը այսօր պահանջում է մեր անվտանգության ապահով, իսկ ըստեյության ինչ է ստացվում, Ռուսաստանի Դաշնությունը ասում է՝ դուք մի պաշտպանվեք։ Սա է, բայց ինքն էլ չի պաշտպանում։ Եվ ինքն էլ չի պաշտպանում, եւ ոչ էլ մատակարարում է այս պարազինությունը, այն ցավալով, որի դիմաց մենք վճարել ենք։ Հիմա եթե Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է, ինքը պետք է իր անվտանգությունն ապահովի, եւ սա է խնդիրը, եւ այս պարագայում մենք ուղղակի չենք կարող չպաշտպանել մեր անվտանգությունը, եւ հենց այս ելակետից ելնելով է, որ Հայաստանի Հանրապետությունը իր պաշտպանական հնարավորությունը, բայց Ռուսաստանը ինչ վտանգներով կարող է մեզ պատասխանել։ Դե մենք գիտենք, որ այստեղ կա տնտեսական գործոն, կա էներգետիկ գործոն, այո, բայց այդտեղ երատում հետ կապված մի հարց կա, էլի ամեն դեպքում տեսեք, մենք Ռուսաստանի Դաշնության հետ ֆիզիկական սահման չունենք, եւ երատմեին անդամակցումը մեր պարագայում նաեւ միջնորդավորված այլ պետության, եթե մենք ցամաքային ուղիների մասին ենք խոսում, նրանով է տեղի ունենում, այնպես որ եթե մենք այս պահին եւ երբեւե չենք ունեցել արտոնյալ կարգավիճակ ԵԱՏՄ-ում, ի տարբերություն մյուս ԵԱՏՄ անդամ պետությունների, որոնք բոլորը մեկը մյուսի հետ այսպես ֆիզիկական սահման ունեն, ապա մեզ համար տնտեսվարողների համար իհարկե որոշակի դժվարություններ կլինեն, բայց ես չեմ կարծում, որ Ռուսաստանի Դաշնությունը ամբողջությամբ, այսպես ասենք, կարգելափակի ԵԱՏՄ շրջանակներում մեր գործունեությունը, որտեղ այնուամենայնիվ գտնվելով տնտեսական խոշորագույն սանկցիաների տակ, Հայաստանի արտադրանքը ինչ որ չափով նաև Ռուսաստանի Դաշնության համար է կարևոր, եւ սա լուրջ սպառնալիք չի լինի, այլ բան է, որ նա օգտագործի էներգետիկա, այսպես ասենք, լծակները, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը նաև մտածում է, այնուամենայնիվ կարծում նաև գործնական քայլեր էլ կլինեն առաջիկայում էներգետիկ դիվերսիֆիկացման մասին, մասնավորապես այդ միջուկային էներգիայի այդ մոդուլային, հա, այսպես ասած, այդ հնարավորությունների կիրարկման իմաստով մենք պետք է հասկանանք, որ ինքնիշխանության ամրապնդումը նաև որոշակի բարդությունների է հանգեցնելու, եւ մենք գիտակցված ենք գնալու այս ճանապարով, վստահ լինելով, որ այդ բարդությունները հաղթահարելի են լինելու, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը չի կարող թույլ տալ, որպեսզի շահերը ամբողջությամբ ոտնահարվեն, այս պարագայում զուտ ինքնիշխանության եւ պետականության հարցը կասկածի տակ է։ Տեսեք, արևմուտքից բազմաթիվ մեսիջներ են գալիս են այստեղ Ֆրանսիայից, պետական պաշտոնական այցով մեր երկրի ղեկավարն է գնում այնտեղ, ռազմական գործակցության ստորագրություն է տեղի ունենում, զենքեր են գալիս Հունաստանից, Կիպրոսից, պաշտպանության նախարարներ են գալիս գնում, այլ կերպ ասած, արևմուտքը բազմաթիվ անգամ ցույց տվեց, որ հետաքրքրված է Հայաստանում։ Արդյոք արևմուտքը կաջակցի Հայաստանին, երբ որ Հայաստանը իսկապես այդ աջակցության կարիքը զգա։ Ես կարծում եմ, որ կա աջակցի, որովհետև արևմուտքը ի համեմատ Ռուսաստանի Դաշնության, որը մենք ունենք իրավապայմանագրային փոխադարձ պարտավորություններ, ինքը իր պարտավորությունները չի կատարել։
Եվ սա փաստ է, բայց արևմուտքը չունենալով մեր հետ իրավապայմանագրային որոշակի պարտարություն, տեսնում ենք, որ աջակցում է գործնականում, եւ այստեղ շատ հաճախ կարելի է համեմատություն անցկացնել Ռուսաստանին ունենք փաստաթղթեր, բայց երբ եկավ իրավիճակ այդ փաստաթղթերը չաշխատեցին, արևմուտքի չունենք ստորագրված փաստաթղթեր, բայց արևմուտքը գործնականում Հայաստանի հետ աշխատում է։ Եվ շատ կարևոր մի բան, ՆԱՏՕ-ի անդամ երկիրը ՀԱՊԿ-ի անդամ երկրին զենք է տալիս, դա նոնսենս է կարծես, բայց տեղի ունեցավ։ Ես չեմ կարծում, որովհետև նույն Ռուսաստանի Դաշնությունն էլ այս 400-ների մատակարարվածով Թուրքիա, որը ՆԱՏՕ-ի անդամ պետության, ստացվում ՀԱՊԿ-ի անդամ պետության այսպես հա լիդեր պետությունն է մատակարարում էր այդ ուրեմն հակաօդային պաշտպանության համակարգերը Թուրքիային, այստեղ շահերի փոխադարձություն կա եւ սա ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության այսպես ասած հա պաշտպանական դիվերսիֆիկացիան ոչ թե Ռուսաստանի դեմ է առաջնահերթորեն, այլ իր շահերի պաշտպանությանն է ուղված, եւ այստեղ մենք միայն պետք է ողջունենք Ֆրանսիայի հետ առհասարակ ես կարծում եմ, որ բազմավոլորդ, այսպես ասենք, հարաբերությունների հաստատման եւ խորացման հեռանկար, իսկ այսօր փաստացիորեն Ֆրանսիան այն պետությունն է, որը ոչ միայն մատակարարում է, նաեւ դիվանագիտական դաշտում գործում աջակցություն է ցուցաբերում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանության։ Տեսեք, Հայաստանը ժողովրդավարական բոլոր իր գործառույթները փորձում է իրականացնել, վերջերս էլ մարդասիրական իր գործառույթն իրականացրեց Ադրբեջանցուն, որը մոլորվել եւ հայտնվել էր մեր տարածքում, առանց որևէ պատճառի, առանց որևէ պայմանավորվածության, առանց որևէ նախապայմանի փոխանցեց ադրբեջանական կողմին, երկու օր անց հանձնեցին նրանց առողջ անվտանգ, առանց որևէ նման բան մենք չենք տեսել երբևէ Ադրբեջանից։ Մենք Ադրբեջանում տեսնում ենք նույնիսկ շատ կոշտ գրահիկ վարքագից Արցախ ինչպես են քանդում, հայկական Արցախը, Ստեփանակերտ քաղաքը, Արցախի մայրաքաղաքը քանդում են անխնա կոտորելով ամեն ինչ, ամեն հայկականը։ Այս պարագայում հայկական սրտացավությունը եւ Ադրբեջանի ոչ սրտացավությունը ինչպես կարող են կառուցել հարաբերությունը։ Սա նաեւ մեր քաղաքակրթական եւ մշակութային տարբերությունների մասին է խոսում։ Մենք Ադրբեջանի մշակութային արժեքները ոչնչացնելու վայրագությունների նոր չէ, որ պետք է ծանոթ լինենք։ Հիշեցնեմ ժամանակին այն Նախիջևանում, հա, այդ խաչքարերի այսպես կոտորածը, իհարկե նրանք նույնը անելու են Արցախում եւ անում են, սա նրանց հակամշակութային դրսևորումն է առհասարակ, իսկ ինչ վերաբերում է այդ ադրբեջանցուն, հա, հետ հանձնելուն, ապա այստեղ արդեն այլ հարցեր կան, ես կարծում եմ, եւ սա այս տիրույթից դուրս պետք է դիտարկենք, ավելի շատ, այսպես ասենք, փոխգործակցության որոշակի հիմքեր ստեղծելու համար, ուղղակի հիշեցնեմ, որ տևական ժամանակ Ադրբեջանն էլ չէր վերադարձնում այն ռազմագերիներին, որոնք որ իր մոտ պահվում էին, բայց ամիսներ առաջ մենք նման փորձ տեսանք, եւ ես կարծում եմ, այսպիսի հարցերը շատ ավելի կարող են մոտեցնել իրական խաղաղության հաստատումը, գոնե դիվանագիտական քննարկման ոլորտում, երբ Ադրբեջանը չի ունենա որևէ պատճառաբանություն Հայաստանին մեղադրելու ապարկառուցողականության մեջ, եւ մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը, մասնավորապես արևմուտքը, այսօր ողջունում է Հայաստանի քայլերը առհասարակ, եւ հակառակ այսպես ռեակցիա է վերաբերում Ադրբեջանի ապակառուցողական, հա, տարբեր գործողություններին, ինչի հետևանքով նաեւ Ադրբեջանը ԵԽԽՎ-ից ուղղակի դուրս վռնդվեց, այսպես ասենք, Եվրոպայի Եվրախորհրդարանը ընդունեց նաեւ զեկույցներ, որոնցով որ Եվրոպական միությունը կարող է պայմանագրեր, այո, ուրեմն սահմանել Ադրբեջանի նկատմամբ, սա ցույց է տալիս, որ Ադրբեջանի քաղաքականությունը ապակառուցողական է, եւ այս դիրույթում մեր դիրքերը շատ ավելի են ամրանում, եւ սա կարող է իրականում ռեալ այսպես հնարավորություններ ստեղծել Հայաստանի համար ունենալու միջազգային ավելի լայն աջակցություն, քան այսօր ունի Ադրբեջանը, տեսեք, որ պետությունների կողմից է, բաց այդ Ռուսաստանի Դաշնությունն է աջակցում Ադրբեջանի քաղաքականությանը, եւ Թուրքիան է աջակցում։ Այս երկու պետություններն են, իսկ մյուս պետությունների մասով կամ չեզոքությունը, կամ մենք տեսնում ենք Հայաստանը նպաստ, այսպես ասենք, քայլերեն, բայց դա ոչ թե այն բանով է պայմանավորված, որ Հայաստանի Հանրապետությունը շատ են սիրում, այլ այն բանով է պայմանավորված, որ Հայաստանի Հանրապետությունը իրականում կառուցողական քաղաքականություն է իրականացնում։ Եվ վերջին հարցը, պարոն Օրդուխանյան, շատ կարճ, հնարություն ունենք Եմեն տանիքում հայտնվելու։ Արժեքների իմաստով մենք միշտ այդ հնարավորությունը ունեցել ենք, ես կուզեմ անպայմանորեն նշել, որ առաջին Հանրապետության
շրջանում 1918-20 թվականներին Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության առաջին ալիքի մեջ տեղավորվող պետություն է եղել, որը լիարժեք բավարարել է այն ժողովրդավարության արժեքներին, որոնք գործածական են եղել 20-րդ դարի առաջին քառորդում, ուղղակի հայտնի ցավալի հանգամանքների բերումով Հայաստանը, այսպես ասենք, բռնի ձևով խորհրդայնացվեց, սա ցույց է տալու արժեքների մակարդակով մենք ունենք եւ հիմա մենք վերագտնում ենք մեր արժեքները դեմոկրատական եւ նաեւ սրանով է պայմանավորված, որ Եվրոպական միությունը ընդառաջ քայլեր է անում, բայց ինչպես կառավարության ղեկավարը նշեց, մենք պատրաստ ենք այնքան գնալ դեպի Եվրոպա, որքան Եվրոպան դա հնարավոր կհամարի, այնպես որ այստեղ փոխադարձության սկզբունքը շատ կարեւոր է։ Շնորհակալություն, պարոն Դուխանյան, շնորհակալություն ներառել ընդունել համար։